Եթե վատ բան կանեմ, թող ներխուժեմ։ Ինչ արա, ես էլ եմ Հայաստան քաղաքացի։ Եթե օրենք խախտեմ, եթե անշնորհքություն կանեմ, վատ բան կանեմ, իպտի ինչ տարբերություն։ Ես թե Սուրիկ Խաչատրյան Եվրոպայի մա շատ ծանր օպերացիա տարը, շատ վատ վիճակումա, թողեք այդ մարդ իրամահ մեղրի, որ չունեք, մեղկա, իրոք շատ վատ ա, հլ մինչ էր մա կոմայի ձել դուրս չեք է, ինչ կան իրան, իմ այլ, բա սիրտը թազա օպերացիար ինչ է, սիրտը թազա, կլապանը մի անգան պոխելի ին, այդ էլ էր ատկազարը, լավա պարիզում էլ է, հիմա էլ է պարիզում, հա պարիզում, հարցին,